Մի կոպեկ, ձեր իմար մի կոպեկ հաղացած չկա, բայց միլիարդ անգամ ինձ կրվեցրել է։ Որո հորս սորը, որ այս տիպիկ կրվել։ Եզերը չէ, եզերը չեմ ճանաչում ժող։ Բայց մասիս ստե խաղում էր, Ադելին անկան չեց ընդե, գնաց ընդե։ Եղեք վերջի օյնը, բոնց կան։ Մասիս ստե խաղաց, որ ձեզ տեսել եմ էլ էտո խաղալը, են որ Ադելին անկան չեց ընդե, գնաց ընդե։ Բոնց կարանք կրում ենք։ Բոնց կարանք վերջի օյնն է կրում ենք։ Մինչև 10 կոպեկ անց մանր մունր ինչ կարակ գցեք, որի սպիտանի բացի, մեկ եթե 5-50 պլյուս դրեք հասկանանք։ Մանր մունր ինչ կարակ ուղարկեք, մինչև 2 րոպեն։ Մանր մունը պոստ ինչ կարակ կարեք, մինչև ինքի սպիտանի բացի։ Հա, ախպերս։ 5-ից սովորի դրեք հենց հիմա։ Ով 5-ից ունի, հա ախպերս հիմա, ով ունի դրեք։ Պրոբլեմ չունես կյանք։ Լայվից կարակ դուրս չգաք, լայվը միացրած եմ թողելու։ Ես ուրիշ հեռախոսով խամի, ես ուրիշով նոր բան եմ անելու։ Բայց դեղի եմ դրեզ զարյատկի։ Ինչքան կարակ ելեք, որտև իրա մոտ մարդ կա։ Ոնց կարակ ետ ընտա մարդը։ Արտապրես աղպերես։ Ոյ քարա։ Բայց մասիվ է։ Ես մասիվ եմ մնում ծատը, մի մոտ ես մարդը։ Նախապես անուշ ես մա։ Ես մասիվ եմ ցավ, ես ստամնա հելել եմ տաքսիով հրապարտել, իմ ավտոն խփածա, բայց դա կապ չունի։ Կյանք ճիշտում եմ հրապարակ։ Այս մեկն է կրում ենք ու լաքի սթարը մտնում է հրապարակի ամենավերջի ջուրը, վերևի ջուրը սառը։ Ու հիմա էսի կրում, ես հակնվում եմ։ Լայվը չեմ անջատելու։ Տունն ես դու։ Մայ մի հատ Viber, WhatsApp-ը տնայ, մի հատ համար եմ ասում կյանք, էդի 1000 դրամ գցի, որ սրա ինտերնետը ակտիվացնեմ, էսի Wi-Fi-ը։ Մտի WhatsApp-ը մի հատ նայի։ Մենակ հիմա ուշադիր։ Ավելի աղբորպես։ Ես տեսա, որ չատում գրեցին, որ կանչի իրան։ Ամբրեք սաղըտ շատ։ Լայվը չեմ անջատում, հիմա ես ուտում զգալու։ Այն,
Դե լավ, ոչինչ, ինձ չի այդ մարդը պարտավորել կամ ես իրան չեմ էլ ճանաչում, ուղղակի Արեն, հագնվեմ արդեն։ Կյանք, սպասի, գոնե միջով 11-ը ձգենք, որտե իմ ֆանտաները միացրած է։ Գոնե ֆանտաները անջատեմ, որ կարենանք մտնենք մեջը։ Հիմա ֆանտաները միացրած է, էլի բանա այդ էլի։ Միշտ էդ առնելու, հա, միշտ իշտենք պալյոմու էդ առնելու։ 11-ից կեսը անջատվում։ 11-ին հելնենք, 11-ից կեսը դելնենք։ Նեշի ես բանն եմ մտածելու, կարանք իշտ ուղղակի հիմա չենք կարող մտնենք, որտե ֆանտանը միացրած է։ Արա որը սարսես բան չկախբերը, ոնց կար ես 10-0 կրվի։ Ախ մնացեք լայվում աս երեխեք ջան, ես հակնվեմ էլի համել։ Մի վարկյան ես հակնվեմ։ Կար, ճարա, լես եմ միատը թե չէ։ Խալազենեքի կլխեն։ Հա, ոչ չենք ծույց տալու ժող։ Ես էֆիրիս մեջ է թալեմ գրազստամ։ Ես կրվածս տալեմ ժող։ Հա, կրվամ Զեվ ջան։ Այն էլ ոնց կրվամ խայտառակ ձևին։ Ախպեր դենդե ուժեղ են խաղում, ուժեղ խաղացողներ են։ Չէ, հալալա իրա ժողովրդին, ժող, իրոք շատ ուժեղ խաղացին, հիմա ինչ կարաս ասես։ Իրոք շատ լավ են խաղացել։ Միտի եթե հանրապետության հրապարակում լողնեմ։ Այ հիմա այն մարդկանցը վերաբերում, ով որ ինձ գալի վատ բանա գրում։ Խոմ գիտեք հիմա որ եթում հրապարակ, եկեք ընդե, որ չասեք, էլի Կարինը փախած, Կարին չեն կարում բռնենք, ես կոմ են կոմ, հիմա այդ հալում ես հրապարակության հրապարակ, եկեք ընդե, որ հետո չասեք Կարինը չեն կարում գտնենք օրինակ, 27000 լայք ունենք, ապրեք 27000 հատ լայքի համար։ Արդ ապրես, ախպերես։ Արեն։ Հեն։ Ես չգնեմ այդ քոմոտ գրողը, որ մի հորդնա, նախ յուզերը քուրսա, աղջկա այդ բապշե կապ չունի։ Երկրորդ ով ուզումա դեմը ինքը չի խաղա։ Քանի հələ բեանը շնացած։ Ահա, թարգի, թարգի, նորմալ ամիջ կատական, կատանքին գամաց խոսում են, բանը, էլ ինչո։ Դե դա չգիտեն դեմինը ով է ու ամուսնացած։ Բլոկում են արխային, որ ինչ որ բան բան գրում են, բլոկում են, ես ասել եմ բերանացի, որ հանկարծ դիմացի մասին բան գրեն, բլոկիկ։ Սաղ բլոկ են եթում։ Քանի քանիա 10-0 Հարտեն 11-0 կլինի։ Գիգա սարկենք 15-ից։ Հալը պատկերաց ամաձավի կան կրենք։ Այ կյան կրեցի պրծան որ եկա աղբեր։ Բայց իրա որով հանկարծ ասել յուզեր վրով ոչ մի տիպի ոչ մի կատակ չգրեն։ Ժա ոչ մեկ յուզեր վրով բան չգրի։ Հայր Սուրբ ասում է, չեմ ենք ված բան չեն գրի, սաղին հարգում պատում ճամփում ենք։ Գոք նրա պայմանան ունվրով չեմ Սուրբ չի հետ ինքնապես չի հետաքրքրում։ Հա ջոգի։ Ինչա գրազը։ Գրազը պիտի դա հրապարակում լողնալու։ Ուզում ես կարամ ուրիշ բասեին եթանք։ Ես կարամ ուրիշ բասեին եթամ հիմա եթամ։ Գովելը մուժե, չէ, նորմալ է։ Սպասում եմ թե երբ պիտի դուրս դուրս գաս։ Արա ոնց կրեց հորը Սարվենն էլ էս տիպիկ կրել, արա էսի չկրեց, էսի իմարը ստացավ կոնկրետ ինձնից։ Այդ գրող այդ ով որ գրել էր ծանոթ մարդ է թե ֆեյք է ջա։ Ահա դե ֆեյք է ջնելի լավ ցնգլա հանարեցիք սպանիկ հա պա Սուրբ եք սաղը հանգստացեք սյո անցակ առաջ ոչ մեկի բան չի ասում հազար բան են գրեք կոմոտի մետևից
Բան եմ ասել, ես ասել եմ ձեր ցավը տանեմ, դուք այ բոմ տղեք։ Բան եմ ասել ես մարդկանց։ Yes, have somebody who coming, who will come to LA. Banche yankız, o şimdi çiğ. Ha, mi el jur tezek. Uzun bir kampanya mı yaptı kino kaini? Of course, write me. Ժող 11-ին տնից կլենք, 11-ից կես ընդ կլենք, կանենք, ոտե հիմա ֆանտաները միացած ու երկում պարմ ուրախանում են սա, իշկան հնդիկ ու պարսիկան դեն։ 11-ին, ծավները տանը, 11-ին։ I don't know, if you tell me what we need to do, I will find somebody who will come. Էրեք ակտիվ լայքում եք կապ չունի։ Սայատես դեմա լայքում եք կապ չունի։ Ջանք, պետք է մտածոյնից ով մտնելու հրապարակի ջուրը, քանի որ գինես 10-ին գրեցի։ Լայքի ստարնա մտնում, պրոստե ես գնամ հավորեցի ռպահը։ Ուղղակի Էրեք ջան, վերջում ես մի անգամից հետ եմ գնալու։ Չեք հավատա, բայց կորազեի։ Հեսա կտենակ երեխեք, դամնը 10 րոպե մնացեք լայվի մեջ, կտեսնեք բոլորը։ Նաև կտենակին սենց հավայի հարկտված վիճակը վերջապես։ Հայց մեջ երնիով իշտում էի։ Հայց մարդկա։ Հեսը կտենակ, ճանք, երբ եք գրած, հեսը կտենակ, բայց դուք ակտիվ լայք եք, ակտիվությունը հանկարծ չկորի։ Hello, Eddie. Hey, Dali, Ed. Are you a part of the Gasper Hill in the house? Dali. Մորը սարև այս տրանից շատ մարդ չեր կարել նստել, ստենեք, սաղ մարդ աղբեր, սաղ մարդ։ Կայեն համպերի ես է գամ։ Հասպասում եք։ Ես մտի տենամ է պատպավում պահը, համպեր եք։ Հապինել է եք։ Ես ես այկ ես բարդ իսկան տրնեմ ծավը կալը պրում չենք ընկճվում, սպասում ենք։ Շտով ես բոլորը չախնակային։ Կար սպասի հեսը հասնում եմ։ Կամերա չպայք իմ է, ոկե։ Մորը սարվ նայք իշկան մարդ կա, մորը սարվ ստե նայք։ Աստեղ գցելու տեղ չկա ու խոսք, ես էշեշ պիտի մատնեմ ջուրը։ Իստե նայք իշկան մարդ կա։ Գետում ենք են կենտրոնական վերևի մաս է, ինձ են մեջ տեղի կենտրոնական տեղը։ Մորը սորի որ իչկո մորդը խոյ տրակ է համիս է առաջ անգամ ես կա շատ մարդն է։ Այս կա շատ մարդ կա ինչ հաչինի բան է ես տիկտոքը, չեք պատկերացնի։ Կպի կպի կարին ճանք։
գալիս եմ։ Հեսա միանալու եմ։ Էդ գալիս ես։ Սրանք այսօր բաժավարի իշտում եմ ես։ Ես պիտի դենեմ այդ պատվավոր խաղը։ Արդեն անջատվել է։ Դու լսա որ գրազա։ Հա բասել եմ, ստիված ասել եմ որ գրազա։ Այդ քիչ չեք հավատա։ Մի րոպե բանա մնացա որ հասնեմ։ Ինձ բոլոր սիրողներ, այսինքն սաղատ էլի լայք եք։ Ով էր ասում տենց գրած խաղայի։ Ժող ջան, ոչինչ, ադրենալինը, հա ինչ։ Ով էր ասում, հայաջ ջան, ով էր ասում։ Ո՞վ պատվիցը սնգնելու են, ոչ էլ ես իմ ինչ եմ անում, խայտարակելու ուզում ողակենա, որ խզկացնեմ ես իմ իրը։ Քիչ ես կարծում, ախպեր ո՞տեղ ռուլիի։ Այդտեղ չեմքյան Շահումյան եմ։ Բա ինչ կա, չկա ախպեր, ես երկու օր չկա, սկորել ես։ Ասում բան չանեմ, պրիվոժի չանեմ։ Այ աննա ասում անցի գրազ եմ գրվել չի ստենում։ Էխեք ես համակարգում եմ հատ վերածվում։ Որ մասն է կենտրոն, հրապարակ, հենց ես բանի դեմ ենք, ես մեջտեղի, ես ֆանտանի մոտ ենք։ Սև նկարով է ջո։ Բորը իր մոտի խաղացող է, չգիտեմ ջող։ Կար դու ես գցելու թե ինքը ախպեր ես եմ ընկնելու մորը սարը որ ինչքան մարդ կա ստեր շամպերատենա մորը խայտարը ամբերի այ ընդ եկան կանգնել դամ գորամ օրը չի օրան գիր օրը էսի դի շատ կլնի օր օր սարս թե մյա այտենս բան գորամ դես իմա ինչ կանեն ոչնյաստը վսյո էսի թողնում եմ չկա նոր դամ շատ Բանջը չես հավատա, բայց հասա ու չես երողնում։ Ուրա կարին ընդուա։ Բայց հայտարակ իրա վիճակի մեջ եմ, բայց դե։ Արդես դե մարդ կես բոսը, չէ չէ արխեն։ Արխային, արխային, արխեին։ Բայց հավատա, բայց անկեղ չստերով իչել եմ։ Կարին։ Որսը արդե մարդ կես տես պասող, ձերը ջղոնա։ Ստեն ասը արժը, ասենք ես խոսքիս այս շստերով իշնեի։ Ունայք իշկյան մարդկը հրապարակ, մորս սարև։ Մի ռոպեից ըտեղ եմ կար, սպասի։ Ուսամ չեմ ընգնի ավտոյի տակ։ Ուսամ չենք ընգնում ավտոյի տակ։ Այս սաղին տեսա բացի կայն էր, ինչ եմ ասում։ Որ ով կար սաղին տեսա։ Արա մեջ տեղն եմ բարա։ Չինացում ենք ուվ բեք։ Գնա պապիկիս է տարի, պապիկիս է բեր։ Կայն ես գեշոտ բոյով տղեն դու ես։ Ուրա։ Ես իմ բատ եշին տղայամ աղպեր։ Ես ասպասեք մի հատ գեշ տղա գտնեմ, ջոգեն կայնա թե չէ։ Ես չեկա սա Հայաստանը տեղը, հա, չէ, որս արդ։ Ավե դու կարաս գաս ստերան կայնես, բայց մեկա ոչ մեկ ես դեմքով չի ճանաչում, ես մոտ չեմ գա, ծուշ չեմ տա։ Տարեն հետ նայի։ Հա, ծի տարի։ Ծիտը դու ես։ Ոտ տարեց։ Լավ չն չղուկ։ Չչուլա։ Ահա չեք հատով ես կայնի շանը, տնա կմ վերնեք։ Ասեն շան հետ խես եկե։ Թաղեմ քեզ։ Աշա, դրես եք եկալ։ Հելո։ Լուրջ ես։ Բարո սարը։ Բարո։ Բարո։ Ո՞ն բուն սարը։ Եե, պապի։ Եե։ Պապի ինչ կա։ Ախպեր իմ ձենը փակի մոտիցը։ Այսի պապի բաղյա։ Պապի ես ի՞նչ երոցիկ, բայց չի դայ մարդը։ Սախված մարդ է։ Հեչ, հեչ պապ ջան։ Արի։ Դե չէ, հավատա շանը հետը բերելա։ Համպայի վրես։ Կարս դեր պայսում ես։ Բաղնիքը տարուշ կյակ։ Հայակում մերը։ Ինչ տղայա, ինչ տղայա։ Հայ։ Пророк,
Սրբ ինչ պետք է։ Ես էլ դա տակ տուրիստները ոնց են նայում խայտառակ կմնեն։ Չէ, չէ, դու մնա, մնա, մնա։ Ուբե խոզերի եսավին ես։ Ուրեմն ես ինձ մոռացա, որ պարտում եմ ծառոֆին չորը, հատ վարդում եմ քի։ Հատ վարդում եմ քի։ Նա, նա, նա։ Հատ վարդում եմ։ Չիմա, չիմա, քոյի չարտադում եմ լավ։ Լավ, այդ ցույց տվելի կար իրան։ به خاطر یه حساب دیگه مفقود شده بود. من شانو فردا خوب رو میدم زرا خوب رو بردم. Կա, մեծ համաս լավա, նորմալա։ Ալեսի պայի շանը տարան։ Այ շունդելա։ Ари, друго, друго. Добър мано. Байк, байк, че си друго? А. Дзене инча. И поли харно. Вой. Че кандас, кома каш не дадеш? Еса пути тани, нори, се разкел. А? Каранцин, нори. Семя, тенка, се разкел. Ай, лаки. Ну, шрей, да? Ой, си ховни, да. Че, не са хаго. Կյանք դրոգոյին ընդե ոտով բան են անում, քաշի ես կոմ էլի։ Հում էի ասեի նոր, չիրը մինչ երիտացիները։ Հենա։ Հետա, չիրի մոտա։ Բոյր է պապուկ։ Արի գել, արի։ Այս, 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 ունիք էտ խաղ, անդե ջերի մոտ մի կեն արդ։ Ակտիվա։ Ահա, շատ ակտիվա։ Հելա իրկու ամսեկանը նորա լրաց է, ինձ ու նորը վս։ Ոյ, իրկուս։ Իրկու, ջերի մութա։ Ուի մերդեմ ջոնի դիշն է ակտիվ ուղղակի դա մեկ-մեկ խաղալու համար ադապտացվում էլի Ուայ քո հələ պահի հարցի ճաստը շփից եմ քթե Չէ միա չի կարելի Աղջիկա Ուայ էլի բանը Ձեր քանի ամսական է 2 2 Էլի եղել է 2 ամսական Հաթերով sense հատում է Հաթերը ցան են էլի Այսինքն ես նականի եմ եկել։ Դե ներբակյացի 2 ամսական համերը քոլի չափը։ Հա։ Միա։ Ես ինքս եմ գալիս իրան, էլի։ Ուի երեմ ջանիդ։ Այդի։ Ես ինքս եմ մնալու ապոր խառնուց, հա։ Քո քո։ Բայց բայը գնանք սրան խմելու։ Մայր լավնա կարի։ Դա Ես եմ մեծածոներ, սա թե պուջուրը։ Չէ, պուջուրը։ Մեկ տարեկան է։ Փոքր սորտը։ Քանի տարեկան է։ Մեկ։ Մեկ ջան։ Համոր պատին էլ է գողը, ուղղակի տեմպերատուրան դամբույթը։ Շատ լավ։ Ուի։ Ինչ ոքը։ Amor Fatina. What is this? Now I'm at Sazda Vatan and Bibani Rahan gets him. That's it. I'm not sure. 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 Կարդյարդը ստեյա, մոտ ագայք, բայց դու տեջ ես աղպեր, դու ուրիշտ է, չես? Սավ ես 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 ես
Yeah, Drogo. Papi, like, ano, pai? Չէ, բայց ինձ չի փաչի։ Ես ինձ չի փաչի, այ բայց ես միայնակ մարդ papi։ Այ հայ համուս ու մեկ անց էի։ Ես դիա ծորիկ ծորիկի փաչ։ Հա, այս հարաբերակը ժողովուրդ։ Էլենի երախոսը բան է, բան է մարել, էլ ինչ ա ուննա։ Սարը ես չոքսա։ Մերևի չեմ ծառը։ Հա։ Ա գաբե հակա։ Ասեն գաբե հակա։ Ուայն շլավա դրոգո, լավ կքնես ես որ դու։ Ակ ականջը չբրնի, ջարդվի, թենց ականջները բան է, ինչև չես կտրում։ Չէ, բրնի չեմ թողում։ Այս ձերը լավ հավեսով կծում է, այդ լավը։ Են է իմ պաչողս ինքնամ։ Ինչ է ին ասում։ Է դեպել ասում, դարը շոն է ինձի չպաչեց։ Չպաչեց, այո։ Իչակը։ Իմ այն չես ապխաղում էս։ Չէ։ Դու խտուր ես հասցրել պաղաս։ Հզորները սախտողոս էլ։ Հա հզորները մոտ։ Դրագո։ Հզորեն թա խնդի չկա, թա միայն յունիվերս կցեն հարշում ես։ Դրագո։ Ուրեմն որ միայն յունիվերս չէ, ի՞նչ ես անում։ Մտ մեջ ջուրը որ միայն յունիվերս չէ։ Գիտեմ որ չեն գցի, դուխով կարամ, ասեմ եկա չեն գցի։ Ասում որ միայն դու յունիվերս։ Եա, բայց ո՞նց էս վիդեոյի մեջ Երևան։ Նա ի՞նչ վիդեո ընդ նկարի։ Էդ նայի։ Ուրա։ Էդ նայի։ Այի։ Չոր։ Այ վիդեոն է նա, այ է նա վիդեոն։ Այ է դա վիդեոն նկարելը։ Ոչ չէ, թա ասում տվեք ես կնկարեմ։ Ոչ չէ, աղջիկ։ Ահա, ինձ է։ Տունը որ բրենջային է։ Այ ես քո քիարը դրոշ կյանքին մեռնի։ Կարի։ Ասում եմ, բայ ես քո քիարը դրոշ կյանքին մեռնի։ Ուսա ծուզած ես դիա։ Կարեն ու։ Մեծ չէ դիջը դուր դի։ Հայ ես լայվս անջատում եմ։ Չա չա չեմ անջատի, լավ կմնամ նվոր։ Մնալու ես դու այսօր մեջը։ Հա բա ոնց այսօր իգուն էլի խաղալու ենք լավ։ Ինչ ես։ Որը բայց ջուր եկամ թռամնդի ջուրը սա այն հայտերը դոնը ջուր արեցի։ Հայ հա բայց բարսիկը հեշտակած դա։ Հա բա ինչ արեցի։ Դու ինչ թերչում ոչ։ Հավես շոկ արա։
Այնա գնաց կարնա հետ։ Կարնա նորա։ Գնա ջուր խմի գա։ Կարնա գեթը ես եմ մարդ։ Չեք հավատա, բայց ես եմ։ Սպասեք մի հատ ես էլ ջուր խմեմ։ Միտամ տաքսին սպասում է։ Միտամ այնքան մարդ կա 99%-ը։ Որը սայզարև պարսիկ, 99%-ը։ Այվ եվ մենակ ես ու լակին ենք հայի։ Մենակ ետ ասմի երկու հոգի մակսիմալը։ Մենա հետի մակսիմալն եմ էլի ասում, որ շատ քիչ հայի կայ, որ 99%-ը պարսիկա, լրի։ Այդ շան էի բերե ջուր խմի։ Շան էի բերե ջուր խմի։ Ավտո դուրա։ Արի դրոգո։ Քուջո։ Կայ դու մեջնես ընելու։ Ինչ են կա։ Հելում եմ, հելում եմ, բայց սիլիկոնը չէ, մարդը տասում է աչքից մեջնա անել, բայց չէ մեջնա անել, թե չէ։ Դուրա շունը։ Արի։ Շերեք եք ես հելա, չոտկի գրասը տվելա։ Մտնելու ես իրիկունը, շո։ Եղ եք այն եք շունիկին հաջողանը, այք ես հաջողանը։ Մի ապեմ եսի կպա ես։ Ապրես։ Այք ես կիրո արիտնը։ Ես է վերցրեք։ Ինչո՞ւ։ Ես պահեք։ Իրաննա, Իրաննա կապած։ Շո, ես տարա։ Ախ, ի՞նչ մեկ ասում են գերի հունը, մեսա։ Կապ չունի, բզրկ ենք։ Այ մատ պաչ եմ գոնը։ Պաչ եմ։ Չի պաչվում։ Որ ասավ չի պաչվում։ Արի պաչ եմ ասում, ավն ինչ էր։ Քենձի ասում, արի պաչվենք։ Կենձի ասում, արի վերջը անգա եմ ասում, նա իմ արդիկ խնդրում են։ Այխ եք չեք հավատա չի պաչվում, ոչ միզա մերը համուզելը։ Պաչ եմ ասում եմ, պաչվենք։ Կենձի։ Վատը հաստատ չէ, պաչը, չի պաչվում։ Չո պակ եղ եկը մարդ խնդրում այս պաչարը, չէ ես, մի թիքյանը չի պաչվում ոչ միզա։ Սմ արի պաչ եմ, վերջը անգա եմ ասում։ Պաչ եմ, բայ պայ էլի։ Այսի վխում չեմ մի բան արա էլի, դրսուսարս։ Պայի։ Ասում արի պաչ եմ։ Այդ աժան խնդում ես այդ սատա, ոչ միմ չեմ կարա պաչ եմ հետը։ Չնայիշ լավնը։ Այս այս բայ եմ։ Ստաց է եղեք, չէ անսավար չէ արնելու եմ։ Պաչ եմ։ Եղեք, բայց կան կան ծարնելու, թայքին զոգնեք գողանանք ես շանը։ Սարանք իրել։ Պաչի կտու։ Չէ։ Սարանք իրել։ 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 Սարանք Ասում այ վերջնական պաչ եմ։ Նա էլ չեմ առաջարկի։ Դիուն։ Քիչ պաչվում։ Պաչեմ։ Եկ այ պաչվում եմ, չի պաչվում։ Գնայինք։ Կենդի։ Գնայինք։ Պաչեմ։ Մեկ էլ չի պաչվում։ Ահա, աշկի շան մոտ այն օրերն է կապչուն եւ որցը։ Ահա, ես շուտ։ Մասի ես։ Հա։ Հələ մի ապա եկեք, ես արդեն պրինցիպի հարցը։ Ոչ մի ձև չեմ կաբանել չէ պաչի, սպասեք ես նայեք ոնց է պաչում։ Այ, արի պաչեմ։ Սպասեք ես պտի պաչվեմ, ձև չկա։ Ես նա խնդրեմ դու ասաս չպա։ Պաչվում ենք, վերջի անգամ, գորկա։ Այդ գրեք գորկա։ Գորկա։ Վաճառվում է, վաճառվում է երեխեք ջան 1500 դրամով, վերջիկին 1000 տալիս եմ, ես հետը գալիս եմ, ասեմ ավելին։ Պաչ եմ, մի հատ պաչ եմ գնամ։ Ես լավը չեմ։
Բայց ես ռուսի երեխեք երեխեք չեն, ճիշտ էլ ասում եմ, ջուրիկ ինչ անջաշակ էր, ես դա բոյով, ինքը ես էջ, էլի։ Չպծեց։ Բայց չեմ դրան։ Բայց ո՞նց համուզովը պաչի։ Ներսես նայեմ տնաշենում։ Պաչ եմ դնա։ Չի պաչում, երեխեք։ Նայք ոտ իչ լավն է, երեխեք, անկեղ նայք ինձ սիրուն շունա։ Երեխեք շարմա եմ վաճառում 2000 դրամ։ Ընտի շարմա է, երեխեք ջան։ Որակով շարումա երեխեք, վաճառում եմ հենց այս պահին, մաքուր ինքն է, ընտի շարումա է։ Ոչ, դու ես գրում։ Էջն ես մանգալի, էջն ես մանգալի։ Չվուլ էի։ Նայք, Սպասի մի կերինց։ Չէ։ Լավ կլինեք։ Ավես դե գրես, որ դու ես, որ գոնե իմանամ։ Եխեք, վաճառումա շարում է, 2000 դրամը վաճառում եմ, խնդրեմ։ Ցանկացողները գրեն։ Մյովա սկսում։ Մյովա սկսում։ Որնա։ Քոնը, քոնը։ Ինչ տանդա։ Դա հեքլեմի վա, հա լավ տեսա։ Թե։ Էլ է։ Դու։ Էհ, հեքի մանուսա, մեկ աշուն չի տարբեր, քեր տամ եք շանը։ Էհեք վաճառում եմ 2000 դրամ շարմա, սոխը հետը։ Չէ, հատա վստա, չի միչեմա տաքսին դե խելոք-խելոք կայլած ասես տղեն։ Արի, պաչի գն, այդ հող եմ քեզ, պաչ եմ գնում եմ, պաչ եմ ասում եմ, չս պաչում, մի հատ։ Դու ատ ես գնալում, ես միշամից պատարախում եմ եմ, կանից, որ միշամցի ես կնում, ես մտկար եմ, բայց մեր է իշտ եմ, ես ձեզ շատ իշտ եմ ըլը, հատ Ես քաչքա սարած եմ շտղու վրա։ Արի ասեմ։ Չէ, դու մոտ չես եկել։ Գնա։ Միջամից 15-ից խաղում եք ելել։ Միջամից 15-ից էլ խաղում եք մաջալ։ Միջամից